Հանրապետական ներկողնորոշվել են ապագա վարչապետը Սերժ Սարգսյանն է, ասում է Գալուստ Սահակյանը, մարդ է, որը մասնակցել է երկրի ճակատագրին։ Այս պահին ոչ թե պիտի ասել անվիճելի հեղինակություն, այլ այս պահին իրոք Սերժ Սարգսյանն է։ Սերժ Սարգսյանի հնարավորությունները պարոն Սահակյանը բարձ է գնահատում, որովհետև նա ունի քաղաքական հնարան։ Կարեն Կարապետյանն այդ իմաստով խնդիր ունի, նա չունի իր քաղաքական ուժը։ Անընդհատ Կարեն Կարապետյանը ասում, ես չեմ մտածում, որ խնդիրը գնում է այդ ուղղությամբ։ Այստեղ ոչ թե քննարկումներ պիտի լինի, կամ արդիկ պիտի մտածեն, ով պիտի լինի, ես ասում եմ, որ կլինի Սերժ Սարգսյանը։ Անմիջապես հետո այդ քաղաքական մտքի ներկայացուցիչն ավելացնում է, հանրապետականը դեռ պետք է մտածի, թե ով է լինելու վարչապետը, բայց ինքն իրեն ասում է. Չի կարող նման երևույթ լինել, որ Սերժ Սարգսյանը չլինի վարչապետ։ Վարան Բաղդասարյանը նույնպես չի կարծում, թե ապագա վարչապետը պետք է անվիճելի հեղինակություն լինի, պարզապես նրա լիազորությունները շատանալու են և ինչ-որ իմաստով նա պետք է լինի անվիճելի։ Անփոխարինելի մարդիկ ընդհանրապես չկան։ Եվ նաև համեստորեն այդ մասին խոսում է նաև Հայաստանի Հանրապետության նախագահը։ Կուսակցությունում դեռ չեն քննարկել, թե վարչապետի երկու թեկնածուներից Սերժ Սարգսյանից և Կարեն Կարապետյանից ում հեղինակությունն է անվիճելի։ Դրա գնահատականները մենք կտանք այն ժամանակ, երբ որ կունենանք քննարկում։ Վարչապետի երրորդ թեկնածուի շուրջ քննարկումները նույնպես հնարավոր կլինեն ավելի ուշ, այս պահին հանրապետականը ոչինչ չի կարող ասել։ Անդրադառնալով Արմեն Ռուստամյանի այն մտքին, որ Կարեն Կարապետյանը արտաքին քաղաքականության գիտակ չէ, Վարան Բաղդասարյանն ասում է. Ես չեմ կարծում, որ նաև եթե դուք խոսում եք Կարեն Կարապետյանի մասին, նա պատրաստ չէ պատասխանատվություն վերցնելու, բայց մենք այդ թեման նորից եմ կրկնում, չենք քննարկել։ Պարոն Բաղդասարյանը սակայն հիշեցնում է, որ ապրիլից հետո պետության թիվ մեկ խաղացողը լինելու է վարչապետը, ոչ թե հանրապետական կուսակցության նախագահը։ Հնարավոր է նաև, որ կուսակցության ղեկավարը և վարչապետը լինեն տարբեր դեմքեր։ Եթե թիմը միասնական է և միացել է, ինձ թվում է, որ գաղափարական մոտեցումների արդյունքում դա չխանգարող հանգամանք է։